Նախ եւ առաջ այդ ամենը սկսվեց նրանից, երբ որ ձեր նշած մարդը, Քոչարյանի փոքր տղան, որոշեց սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել ազգային ժողովի դահլիճում, չնայած նրան, որ այնտեղ կային կանգնած կանայք, կան հղի պատգամավորներ ունենք, մենք հղի կանայք ունենք, պատգամավորներ ունենք, եւ եթե կա, վերջացնեմ, հա, եւ հնչեցրեց սեռական բնույթի հայհոյանքներ։ Դրան ի պատասխան ասվել է, որ այն ամեն ինչ, ինչ որ հնչեցվել է, վերաբերելի է նաեւ ձեզ, եւ դա ձեզ է վերաբերվում, եթե դուք նման բան եք ձեզ թույլ տալիս։ Ինչ վերաբերում է քաղաքացիներին, ես կարծում եմ քաղաքացիները իրենց գնահատականը կտան, եւ ես ձեզ վստահեցնում եմ նաեւ քաղաքական գնահատականը չի դադարելու այս դահլիճում հնչել, եւ այն ինչ որ պարոն Քոչարյանի փոքր տղան իրեն թույլ է տվել, պետք է քաղաքական առնվազն հետևանք ունենա եւ ունենալու է, եւ ունենալու է, դրա մեջ որևիցե մեկը չկասկածի։